Շնորհակալություն։ Իմ հարցը մի քիչ ընդհանրություն ունի պարոն Սիմոնյանի հարցի հետ, որովհետև այդուհանդերձ կարծում եմ, որ հրատապ ռեժիմով այս նախագիծը քննարկելը պայմանավորված է այն հանգամանքով, որ դրա բովանդակությունը կարևոր է, որ ուժի մեջ մտնի։ Հետևաբար, պարոն Հովակիմյան, քանի որ ժամանակն էլ ձեր ներկայացման մեծ մասը չօգտագործեցիք, ուզեցի լրացուցիչ առիթ տալ, որպեսի հանրային կերպով պարզ մաչելի ներկայացնեք, թե ինչու է կարևոր, որ այսօր, օր առաջ, այս նախագիծ ազգային ժողովի կողմից ընդունված լինի, և այդ պարագայում ինչ սցենարներ կարող են լինել, շնորհակալություն, որը կավելացնի հավանականությունը, որ սա կլինի մեր օրենսդրության մաս գալիք ընտրությունների ժամանակ, շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Դանելյան։ Տեսեք, ես իրականում ծրագրում էի իմ արդեն բուն փաթեթը ներկայացնելուց այս հրատապության, այսինքն ամեն դրույթի հրատապությունը ավելի առարկայական ներկայացնելու համար, որովհետև դա վերաբերում է այս փաթեթի բովանդակության, որպեսզի ավելի տեսանելի։ Այո, դուք շատ ճիշտ եք նկատում, որ այս կարգավորումները այն կարգավորումներն են, որոնք որ անհրաժեշտ են գալիք արտերտ ընտրությունների ավելի ազատ, արդար և մրցակցային կազմակերպելու համար, այսինքն մեծ այս փաթեթը ներառված է մեծ ընտրական օրենսգրքի փաթեթում, և ընդտեղից հանվել են այն կարգավորումները, որոնք որ առաջեշտ են, որպեսի օր առաջ ընդունվեն, որպեսի առաջկա արտահերթ ընտրություններին դրանք այլևս որպես օրենք գործեն, որպեսի ընտրությունները լինեն ավելի ազատ, արդար և մրցակցային։ Արձագանք, պարոն Դանելյան։ Այսպես նպաստելով այդ մտքի զարգացմանը, հետևյալ հարց եմ ձևակերպում, պարոն Հովակիմյան, այն պարագայում, երբ որ մենք այսօր սա կընդունենք, մեծ հաշվով կա երեք սցենար, որ շատ արագ կերպով նախագահի կողմից կվավերացվի, կամ չի վավերացվի 21 օրվա ընթացքում, կամ կուղարկվի սահմանադրական դատարան։ Խնդրում եմ այս երեք սցենարների պարագայում էլ արդեն պարոն Սիմոնյանի հարցին պատասխանենք, թե որ պարագայ, թեև ակնհայտ է, բայց դե պատասխանեք, թե որ պարագայում սա կլինի մեր օրենսդրության մասը ընտրությունների ժամանակ։ Դե կարծում եմ, եթե սահմանադրական դատարան ուղարկելու դեպքում ուղղակի բոլորս գիտենք օրենսդրությունը, դա նախագծի ասենք ուժի մեջ մտել ըստայության 3-ից 6 ամսով է հետաձգվում, եթե նախագահ ուղղակի չի ստորագրում, այնտեղ ստացման պահից հաշվարկում է 21 օր, և դրանց հետո արդեն ազգային ժողովի նախագահը պարտավոր է ստորագրել և հրապարակել, դե ես դամար ասում ես սահմանադրության կարգավորումներ են, որոնք որ կարծում եմ